Այնինչ չհաջողվեց 2018-ին Նիկոլ Փաշինյանը փորձում է անել հիմա։ Նոր Հայաստան, նոր հայրապետ շարժումը տապալելուց 8 տարի անց Փաշինյանի թիրախում կրկին եկեղեցին է և վեհափառը։ Ժողովուրդ օրաթերթի իշխանական աղբյուրները փոխանցում են, որ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը քննարկել են այն հարցը, որ չեն պատրաստվում նահանջել եկեղեցուն ու վեհափառին վարկաբեկելու, Գարեգին II-ին եկեղեցուց հեռացնելու հարցերում։ Իշխանամերձ մեր աղբյուրները նշում են, որ այս պահին քայլեր են իրականացվում կոնկրետ միջոցներ նախաձեռնելու ուղղությամբ։ Գործի կդրվի կոմպրոմատների զինանոցը և օրենսդրական նախաձեռնություններ կարվեն ըմբոստացող եկեղեցուց ազատվելու համար։ Մեզ փոխանցում են նաև, որ իշխանությունները կոմպրոմատներ են հավաքել վեհափառի ու նրա շրջապատի մասին, որոնք պետք է օգտագործվեն նրանց դեմ։ Դրանք անձնական բնույթի տվյալներ են, որոնք իշխանությունը վաղուց ունի իր ձեռքի տակ, բայց պատրաստվում է հիմա օգտագործել։ Նիկոլ Փաշինյանի թիմակիցները, որոնք նրա դիրքորոշումը արտահայտողներն են, այս օրերին շարունակելու են քննադատել եկեղեցուն, եկեղեցականների անձնական կյանքի վերաբերյալ վարկաբեկող հայտարարություններ անել, որպեսզի այդ կերպ ավելի ներազդեն հոգևորական թևի վրա։ Ու դա էր պատճառը, որ երեկ առավոտ կանուխ Նիկոլ Փաշինյանը իր ֆեյսբուքյան էջում հայտարարեց. Մայր աթոռ Սուրբ Էջմիածինը պետք է հստակ պարզաբանի, արդյոք Գարեգին II-ը խախտել է կուսակրոնության ուխտը և զավակ ունի, այս հարցը պետք է պարզաբանվի անհետաձգելիորեն։ Իսկ փաշինյանական կայքերը կոնկրետ անուն էին հրապարակել և պահանջ են ներկայացնում, թե Խաթուն Գրիգորյանը և Գարեգին II-ը պետք է ԴՆԹ հետազոտության ենթարկվեն, կասկածներ կան, որ նա վեհափառի դուստրն է։ Կարճ ասած, անձնականն ու գործնականը միախառնվել են։